Մայիսի 26-ին ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Գյումրու Երևանյան խճճղում ձերբակալել եւ Մեքենայով հանդերձ ոստիկանության Կումայրիի բաժինն են տեղափոխել 25-ամյամի Երևանցու։ Իրավապահների տեղեկություններով նա Գյումրիի տարբեր թաղամասերում թմրամիջոցներով փաթեթներ էր տեղադրում։ Մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են 140 փաթեթ, ընդհանուր շուրջ 250 գրամ շոկո եւ մետամֆետամին թմրամիջոցներով, կաթուցիչներ եւ կշերք։ Երիտասարդը կալանավորվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։